Պարոն Գրիգորյան, պարոն Ավինյան, այսօր երեկոյան կամ վաղը պոպկոռնով հրավիրում եմ իմ TikTok-ի էջը դիտումների, թե ինչ ստեր եք ասել դուք նախընտրական քարոզարշավին։ Ես չեմ ասել, որ մինչև 25 թվականը Նուբարաշենին ձեր քարոզարշավի բացման օրը խոսք եք տվել 25 թվականին չվերականգնված, չվերանորոգված մանկապարտեզ չի լինելու։ Երեկոյան ձեզ ցույց կտամ։ TikTok-ը նստեք, պոպկոռնով նայեք, բայց տնեցիների հետ չնայեք, կարող է ձեր դուրը չգա, դուք ձեր bubble-ի մեջ, ձեր ժողովրդի մեջ նստեք ու նայեք, տեսեք, թե ոնց եք ասե ու խաբե այգիները։ Չեմ տեսել, որ օրինակի համար 40-ամյակի այգին ձեր ընտանիքներով գնաք զբոսնեք։ Այս վերջում էլ պարզել եմ, որ Մերգելյանի այգին դուք չեք սարքել։ Այդքան որ գլուխ եք գովում, մենք ենք սարքել, մենք ենք սարքել, դուք չեք սարքել։ Մասնավորն է սարքել, տիկին, տեղդ նստիր, լսի մինչև վերջ, չեմ խանգարում քեզ։ Մասնավորին էլ տեղ ուրիշ բան եք տվել։ Հիմի շարունակեմ, ներողություն։ Նորույթ կլինի, որ ասեմ, որ ՔՊ-ն վերագրվում է որպես սուտ խոստումներ տվող կուսակցություն։ Աջափնյակի մետրոյի արև սուտ բաներ եք խոստվել։ Էն Կիրովականի ավտոյի զավոդը, որ աշխատում է, դրա արև տելևիզորի գործարանն աշխատում է, որ դուք ստեղծել եք։ Եթե սկսեմ ՔՊ-ի ստերն ասել, ձերը չի երևա։ Նորույթ կլինի, որ ասեմ ձեզ ստախոս, անձնապես ձեզ չէ, որ ասել ու չեք արել։ Նորույթ կլինի, վայել եք այդ հաճույքը։ Ես առարկայական այս թեմայի շուրջ։ Փառք Աստծու, այս թեման 2 տարի ու կես առաջ ես ստեղ ասել եմ, դրանից հետո 64 անգամ էլ ասել եմ, որ Երևանի երթևեկությունը խնդիր ունի կարգավորման, սմարթ կարգավորման, 64-րդ անգամից հետո մի անգամից հասկացել եք, որ պետք է էսի։ Պրոստը դարդն էնա, որ պիտի պտի էս ձևով չլիներ, ժողովուրդ։ Ասում փողը ծախսում եք, ինչ ա լինելու, պատասխանատվություն կրողն ով ա լինելու, ոնց ա լինելու, շվշվցնում, անցնում գնում են այս մարդիկ։ Լավ եք անում։ Մի անգամ եւս բացատրեմ կոնցեպտուալ լուծումը որն ա։ Դուք բեկորային լուծում տվողներ եք։ Քաղաքի երթևեկությունը, քաղաքը բեռնաթափելու համար նախ որ ասում եք բնակչությունը շատացել է։ Ես չեմ, այդ ձեր իշխանությունն է գնացել Ամասիայում, Գետք գյուղում ու Գուսանայում դպրոց ուզում փակի։ Դպրոց եք փակում, պասպորտ սեղան եք անում, վոենկոմատ եք անում, մարդու կյանքի որակը գցում եք, ստիպված ընդ ապրող մեր գյուղացին ասում է գնամ Երևան, որ իմ երեխեն մանկապարտեզ գնա։ Էս եք դուք։ Հիմի ի՞նչն եմ խաբում։ Ուրեմն խաբում եք դուք, նոր կոռեկտություն էր ասում։ Կգնանք ցուցակը կհանեմ, կհրապարակեմ ձեզ։ Դրանից հետո դուք մի անգամ խաբել եք, ներողություն չեք խնդրել, ոչ Սամվել Գրիգորյանին, ոչ ինձ։ Հիմի ես կբերեմ կոնկրետ ձեր 58 թե 48 դպրոց, մենակ Շիրակի մարզում փակելու նախագիծը։ Շարունակեմ։ Պարոն Փամբուխչյան, ձեզ ասեմ, ինձ թվում է պարկեշտ պաշտոնյաներից մեկը պիտի դուք լինեք, հետո իրանց բացատրեք էդի, էլի։ Տեսեք, նախ եւ առաջ, որպեսզի կենտրոնը կարողանաք բեռնաթափել, խիստ անհրաժեշտ է, որ պետական ապարատի մի մասը դուրս գա կենտրոնից, որոնք որ օրինակ գլխավոր դատախազությունը, որ դուրս գա կենտրոնից գնա օրինակ 9-րդ մասիվ կամ գնա Աշտարակ, կարող է օդը մաքուր լինի, այդ մարդիկ հասկանան, որ մարդկանց գլխին գործ պիտի չսարքեն։ Կամ օրինակ կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ընդերքի տեսչական մարմինը, որտեղ էր ձեր գործընկերը, որ նստած է, էլի, այս մարդկանց մոտ ամեն երկուշաբթի թե երեքշաբթի գործակարգավարական նիստ անում, սաղ մարզերից մարդիկ գալիս են, խցանում են ստեղծում։ Առաջինը պետական ապարատն եք դուրս հանում, դուրս եք հանում կենտրոնից, որը կնպաստի նաև համաչափ զարգացմանը։ ԿԳՄՍ-ին տարեք Գյումրիում, համե Գյումրիի զարգացմանը կնպաստեք։ Հաջորդ կարևորագույն խնդիրը որ կա, փողոցի թողունակությունը պիտի բարձրացնեք։ Այդքան բացատրեցի, որ դուք կարմիր գիծ չէ, ընդհանրապես պիտի չթողեք կանգառ լինի, բայց դրա փոխարեն պիտի մարդուն պարկինգի տեղ, պարկինգի տեղերն է ցույց տվեցի, ասի ներդրում արեք։ Տեղ հասավ։ Ոչ, զրո։ Հիմա ո՞ւմ եք եկել մեղադրում։ Այսինքն ասում մարդուն մի թողեք կանգնի, ստել պարկինգները։ Եթե ուզում եք, հրավիրեմ մի անգամ անվճար դասընթացները կբացատրեմ, որտեղ ոնց կառուցեք դուք։ Մյուսը ասում եմ միասնական պարկինգների համակարգ դրեք, որ մարդը տեսնի որտեղ կանգնի, որտեղ չկանգնի։ Սուրեն Գրիգորյան, որ ասում եք մարդը անիմաստ տեղ է պտտվում, ես պտտվում եմ, որ անվճար տեղ գտնեմ, փող չմուծեմ ու կանգնեմ։ Եթե մեկը կսխալվի ինձ ասի անիմաստ, անիմաստ ինքն է պտտվում սաղ օրը։ Անիմաստ էլ գործի է գնում ու աշխատավարձ է ստանում։ Մեր քաղաքացիները մոտարապես 20%-ը, պարոն Փամբուխչյան, մարդիկ են ստեղծում պրոբկեն։ Գիտեք ինչի համար են ստեղծում։ Պարկինգի տեղ են այս մարդիկ ման գալիս։ Հաջորդը, կներեք, շատ կարճ, այդ դրան է վերաբերվում, էլի։ Հաջորդը, մարդուն այլընտրանք չեք առաջարկել դուք։ Այլընտրանք արժանապատիվ տրանսպորտն է, հասկանում եք։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, նոր հենց նոր խոստովանեցիք, որ Աջափնյակի մետրոյի արև ավտոբուս չենք առնելու մենք, ավտոբուս չի լինելու։ Շատ լավ արեցիք, որ եկող տարի խոսք չտաք։ Եթե ես ավտոյով չգամ կենտրոն, ժողովուրդ, ոնց գամ, կներեք, էլի։ Մատ ինձ բացատրեք, ոնց գամ ես։ Այսինքն մետրոն չեք նստում, որ նստեք կտեսնեք։ Ու վերջում կներեք, այդ այս խիստ սան վերաբերվող առարկայական լուծումներ եմ առաջարկում։ Սպառվել է ձեր ժամանակը, էլ վերաբերվում է։ Ձեր մեծահոգությունն ակնկալելով մի րոպեից կավարտեմ։ Հաջորդը որ կա, ժողովուրդ, այդ կենտրոնը բեռնաթափելու հետ կապված խնդիրները, որ դուք բերում առաջարկում եք։ Պարկինգները, արժանապատիվ տրանսպորտը, այս որ բերել եք, այս համակարգը fleet management-ը որ կար, եթե չեմ սխալվում, Telcel ընկերությունը իր պայմանագրի մեջ պարտավոր էր դա անել, եթե չեմ սխալվում, մի հատ կթարմացնեմ կնայեմ։ Իրա փոխարեն խի ենք մենք անում էսի օրինակի համար։ Հաջորդը որ կա, պարոն Փամբուխչյան, որ մենք ասում ենք պետական ապարատը հանելուց մեկ, պարկինգների տեղը կառուցելուց երկու, կայանատեղին չենք թողնում կանգնեն երեք, ամենակարևորը smart համակարգ տեղադրելիս, որ ուզում եք անեք էդի, ստեղ էլ բերեք ավելացրեք նաև այդ կետը, որ application-ը լինի, մարդ օրինակ գալիս է կենտրոն, հասկանա, օրինակ Սարյանի վրա կանգնելու տեղ կա թե չկա, մյուսը կա թե չկա։ Եվ վերջի խոսքը որ կա, ժողովուրդ ջան, ասեմ ձեզ, որ ավտոբուս էս մարդիկ չեն առնելու։